Այսօրվա վերնագիրը, որ ես դրել եմ իմ խոսքին, կոչել եմ այսպես Քրիստոսի հարությունը ապացուցում է։ Այսօր ես պիտի ուշադրություն դարձնեմ հարության բացահայտումների վրա։ Մենք գիտենք, որ Աստծո որդին մարմին հագավ, եկավ աշխարհ, ապրեց եւ մարդկության համար Աստծո ծրագրով, Աստծո նախասահմանված ծրագրով մեռավ եւ հարություն առավ։ Եվ Քրիստոսի հարությունը մի կարևոր ակտ է, կարևոր գործ է, առանց որի մարդը չունի ոչինչ Աստծուց, ոչ մի բան, ոչ մի հավիտենական օրհնություն։ Եվ Քրիստոսի հարությունը նույնպես կարևոր բացահայտումներ է իրականացնում, կատարում, եթե նայում ենք, մտածում ենք, շատ բան ենք հասկանում Աստծո մասին, Աստծո ծրագրերի մասին, մեր մասին, եւ սատանան շատ անհանգստացած է, մենք գիտենք, հարության փաստով։ Հենց գիտենք սա, որ երբ որ Տերը արդեն խաչվել էր եւ դրվել էր գերեզման, նրա ծառաները, նրա մարդիկ չարի նկատի ունեմ, հատուկ աշխատանք էին տանում, որպեսզի հանկած հարության փաստը չիրականանա կամ էլ թե չէ հարության մասին չխոսվի, չտարածվի, մարդկությանը հայտնի չդառնա։ Եթե հիշում եք, անգամ իրենց կողմից դրված զինվորներ կային, որոնք հսկում էին Տիրոջ գերեզմանը։ Եվ նրանք հենց ականատես եղան, եւ նրանք վկաները դառան Քրիստոսի հարության։ Եվ իրենք եկան վկայեցին, պատմեցին քահանաներին, փարիսեցիներին, դպիրներին, որ իրոք Քրիստոսը հարություն առավ։ Իսկ նրանք կաշառք տվեցին, եթե հիշում եք, չէ՞, եւ սովորեցրեցին, որ գնացեք, ասեք, որ մենք քնած էինք, քնով էինք անցել, եւ եկել են իրանց աշակերտները, Քրիստոսի աշակերտները գողացե տարել են մարմինը, եւ սրանով ոնց որ ասած բան են անում, թե իբր թե հարություն առա, այսպես էին ասում։ Այսինքն նա ամեն ինչ անում է, այսօր էլ նա ամեն ինչ անում է, որպեսզի չբացահայտվի այդ իրականությունը։ Անկամ եթե մահվան մասին խոսվի, հարության մասին չխոսվի։ Եվ տեսնում ենք, որ բայց Քրիստոս հարություն է առել եւ դա վկայություն է տալիս եւ Սուրբ Գիրքը եւ դա վկայում են բազմաթիվ վկաներ։ Իր աշակերտները 12-ը, հետո նաև 500-ը, ինչպես Սուրբ Գիրքն է գրում, եւ այլը։ Եվ Քրիստոսին իր մահվանից հետո կենթանի տեսել են եւ գոր խոսել են, շփվե հաղորդակցվել են բազմաթիվ մարդիկ եւ նրանք Քրիստոսի հարության վկաներն են։ Եվ երբ որ առաքյալները խոսում էին, իրանք խոսում են որպես կենթանի վկաներ։ Ահա մենք ենք Քրիստոսի հարության վկաները, այսպես էին ասում։ Մենք անձամբ ենք դա տեսել, որ մեռավ եւ տեսել ենք նաեւ նրան կենթանացած, հարություն առած։ Ընդ որում լավ իմանանք, Քրիստոսի հարությունը եզակի էր։ Այդպիսի հարություն մինչ այդ մարդկության մեջ չէր կատարվել, չէր տեղի ունեցել։ Ընդհանրապես տեսնում ենք, Տեր Հիսուս Քրիստոսը մինչև իր հարությունը, մինչև իր մեռնելը, հենց ինքն էր, չէ, հարություն տալիս շատերին։ Ղազարոսին, չէ, օրինակ, հետո այնտեղ մի կնոջ, այրի կնոջ տղայի, նաև երեխայի եւ այլը, շատ այտենց վկայություններ կան։ Բայց Քրիստոսի հարությունը տարբերվում է դրանից։ Նրանք հարություն առան եւ հետագայում նաև մեռան, ընջեցին, գնացին։ Բայց Քրիստոսը հարություն առավ հավիտյան ապրելու, լինելու, այլևս չմեռնելու այս հարությունով հարություն առավ։ Հավիտենական հարություն առավ։ Եվ նա առաջնեկն է, անդրանիկն է, այսինքն նա առաջինն է այդպիսիներից, մեռելներից հարություն առածներից։ Եվ սա շատ կարևոր իրողություն է եւ ինքը իր մեջ մեծ ապացույցներ է տալիս։ Եվ ես կուզեմ 4 նորից այդպիսի բաների մասին խոսել հակիրճ։ Դեպետ շատ բաներ կա, որ Քրիստոսի հարությունով բացահայտվում են եւ ապացուցվում է։ Առաջինը, որ սա ապացույցն է, որ Տեր Հիսուս Քրիստոսը կատարյալ արդար եւ անմեղադրելի էր։ Նրա հարությունը դա ապացուցում է։ Իրականության մեջ
Սուրբ Գիրքը բազմաթիվ տեղերում ասում է, որ Քրիստոսը կատարյալ անմեղ էր, կատարյալ արդար էր, կատարյալ սուրբ էր։ Նա ապրեց մի կյանքով, որում մեղք չգտնվեցավ ընդհանրապես։ Նա ամեն բանում փորձվեցավ մեր նմանությամբ, այսինքն այն ինչի մեջ մենք ենք փորձվում, նա բոլոր այդ փորձություններով փորձվեց։ Այն ինչից մենք տկարանում ենք ու չենք դիմանում, անիրավ քայլ ենք ձեռնարկում, մեղանչում ենք, նա փորձվեց, բայց առանց մեղքի, այսինքն չգտնվեցավ մեղք, չկատարվեցավ մեղք։ Եվ սա իհարկե շարունակության մեջ ասում եմ, սա մեզ համարձակություն է տալիս, վստահություն է տալիս, որ ինքը մեկն է, որ փորձվել է, ամեն ինչի հանդիպել է եւ կարողացել է հաղթել, հետաբար մենք էլ եթե մոտենանք իր, ասենց ասած, իրենից օգնություն խնդրելու, որ փորձությունների մեջ մեզ հաղթելու իմաստություն ու զորություն տա կստանանք, որտեղ նա արդեն անցել է, ապացել էր հաղթությունը։ Նա ուրիշի մեղքը վերցրեց իր վրա, ուրիշի մեղքի պատիժը վերցրեց իր վրա։ Եթե նա մեռավ, ապա ոչ թե իր համար, իր գործածի պատճառով, այլ մեր գործածի պատճառով։ Եվ քանի որ մեռավ եւ խավություն կատարեց, գինը վճարեց, եւ քանի որ ինքը արդար էր, բնական է Աստված, արդար Աստված արդարացի վարվեց իր որդու հետ, արդարացի վարվեց Քրիստոսի հետ։ Արդարի վրա մահ իշխանություն պիտի չունենա։ Արդարը մահվան բաժինը չի։ Արդարը կյանքի բաժին է։ Նա որ արդար է, պիտի ապրի, ոչ թե պիտի մահվան մեջ մնա։ Եվ սա արդար է, որ Աստված նրան ինչ աներ, հարություն տար, որովհետև նորից եմ ասում, արդար լինելով նա պիտի մահվան մեջ չմնար։ Թեկուզ մեր համար ընկղվեց մահվան մեջ, բայց իր արդար լինելու համար նա հարություն պիտի առներ։ Պիտի նորից կենթանանար, կյանքի մեջ հաստատվեր։ Գիտեք, եթե մահը ընկղվում է մարդուն իր մեջ հավիտյան, ապա դա այն պատճառով է, որովհետև մեղք կա, գրված է, մեղքի արդյունքն է, հետևանքն է, ազդեցությունն է մահը։ Եվ եթե կա մեղք, կա հավիտենական մահվան իշխանություն, որովհետև այդ ճիրաններից դուրս գալ չկա։ Բայց Քրիստոսը արդար էր եւ պիտի հարություն առներ, եւ պիտի քանդվեն այն կապանքները մահվան, որ նրան պատել էր մեր մեղքերի պատճառով։ Մեկ այլ կարևոր մի բան, որ ցույց է տալիս Տիրոջ հարությունը, հետևյալն է, որ Քրիստոսը Աստծո հավանած ծառան է, որ միայն նրա անունով է Աստծո փրկությունը իրականանում։ Միայն նա է փրկիչը։ Այսինքն, ինչ եմ սա շեշտադրում, այսօր աշխարհի մեջ կրոններ են ստեղծվել, ուղղություններ, կարծես թե ճանապարհներ, մարդիկ են առաջնորդում եւ եղել են եւ հիմա էլ կան, որ կարծես թե մարդկանց խոստանում են ճանապարհ, որ այդ ճանապարհով Աստծո մոտ ընդունելի կլինեն, Աստծո փրկություն կստանան, հավիտենական կյանք ունենան, մահվանից կազատվեն, տարբեր կրոններ, կրոնների հիմնական գայթակղությունը, ասենց ասեմ, ձգող բանը մարդիկ, որ հետևում են, դա է, որ խոստում ունի իր մեջ, այն էլ կյանքի խոստում, հավիտենական կյանքի, Աստծո հետ միանալու խոստումներ։ Վերցրեք աշխարհի ցանկացած կրոն, ցանկացած առաջնորդների խոսք այդ կրոնների, թե իսլամը, թե բուդդայիզմը, թե հնդուիզմը եւ այլը, թե քրիստոնեիզմը, տարբեր մեծ ու փոքր կրոններ։ Եվ բոլորն էլ կարծես թե ներկայանում են որպես Աստծուց այդ առաջնորդները ներկայանում են որպես Աստծուց մարդիկ, որոնց Աստված դրել է որպեսզի մարդուն առաջնորդի կյանքի մեջ, նրանց միջոցով լինի փրկություն։ Բայց ուշադրություն դարձրեք, Քրիստոսի հարությունը սա նաև Աստծո հավանության նշանն է, հատուկ նշանն է Քրիստոսի վրա։ Բոլոր առաջնորդները, ովքեր որ իրականում եղել են, խոսել են եւ մարդիկ են ավակել իրենց շուրջը, նրանք մեռել են եւ մեռած մնացել են։ Նրանց վրա Աստված նշան չի տվել, որ իրոք սա է իմ հավանած ծառան, իմ ուղարկած ծառան, սա է իրականացնում իմ կամքն ու ծրագիրը մարդու փրկության հարցում։ Չի տվել Աստված։ Նրանք մեռել են եւ մեռած են մնացել։ Ուշադրություն դասեք, նրանք խոսել են կյանքի մասին։ Նրանք խոսել են, որ իրենց հետևողները պիտի հավիտենական կյանք ունենան, բայց իրենք ոչ մի ապացույց չեն տվել, որ իրենց ճանապարհը ճշմարիտ է։ Իրոք մահվանը հաղթող եւ կյանքի մեջ տանողն է։ Միայն Քրիստոսի վրա եղավ այդ ապացույցը։
Աստված միայն Հիսուսի վրա ապացույց տվեց հարությունով։ Ինչու է հարությունը ապացույց, որ իրոք նորից ասեմ, կյանքի հարցն է շոշափում։ Աստված հարություն տալով իր որդուն ապացուցեց, որ իրոք նա է կյանք բերողը։ Նրանով է կյանքը, նրանով է փրկությունը։ Սա հատուկ մի նշան է, ժողովուրդ ջան։ Գործք առաքելոց 4-ի 10-12-ում հենց այսպես է վկայում, ասում է. Թող հայտնի լինի ձեզ ամենիդ եւ բոլոր Իսրայել ժողովրդիդ, որ Հիսուս Քրիստոսի Նազովրեցի անունով, որին դուք խաչեցիք եւ որին Աստված հարություն տվավ մեռելներից, նրանով սա հիմա ձեր առաջին կանգնած է։ Հրաշք էր կատարվել, ասում էր Հիսուսն է արել։ Եվ 12-ում ասում է, եւ ել մեկ ուրիշ ոչ մեկով փրկություն չկա, որովհետև ուրիշ անուն էլ չկա երկնքից ներքև մարդկանց տրված, որով կարելի լինել մեզ փրկվել։ Այսինքն մենակ Քրիստոս Հիսուսի անունով է այդ փրկությունը։ Այո, սա հարությունը ապացույցն է սրա։ Եվ սա մեր համար վստահություն է։ Երբ որ Հիսուսը խաչի վրա մեռավ, հիշում եք իր խոսքերը, կատարվեցավ։ Այսինքն այն ինչ որ Աստված որոշել էր մարդկության համար, որ փրկիչով իրականացնի, իրականացավ։ Ուրիշ մեկով չեղավ էդի, Հիսուսով եղավ։ Եվ մենք Հիսուսի հարությանը նայելով կարող ենք վստահ լինել։ Մենք դեպի կյանք ենք գնում։ Նրան հետևելով փրկություն ենք ունենալու, որպեսզի մարդու համար իրականանա Աստծո հավիտենական նախասահմանված օրհնությունները։ Փառք Տիրոջը սրա համար, փառք Հիսուսին իր հարության համար, իրոք, որ Աստված այս նվերը արեց մեզ եւ այս նշանն էլ տվեց, որ մենք վստահ լինենք եւ չտատանվենք։ Նաեւ շատ մի կարևոր բացահայտում է, ապացույց է տրվում Քրիստոսով, Քրիստոսի հարությունով, հետեւյալն է, որ Քրիստոսի հարությունը ապացույց է, որ նա Աստված է, որ նա կատարյալ Աստված է։ Ինչպես է դա երևում, ուշադրություն դարձեք, Սուրբ Գիրքը նաև սա է ներկայացնում, որ իր հարության մեջ ոչ թե Քրիստոսը, այսպես ասած, ոչինչ չարեց, ուղղակի Աստված նրան հարություն տվեց, հայրը, ասենց ասեմ։ Չէ, իր հարության մեջ ինքը մասնակից էր։ Եվ տարբեր տեղերում Սուրբ Գիրքի ներկայացնում է, որ նախ ինքը իր հոժար կամքով է իր կյանքը դնում, եւ երկրորդ իշխանություն ունի իր կյանքը նաև նորից բանանելու, ոնց որ ասած վեր առնելու, վերցնելու, դնելու եւ վերցնելու։ Հովանու 10:17-18 կուզեմ ձեզ համար կարդամ։ Նրա համար իմ հայրը սիրում է ինձ, որ իմ անձս դնում եմ, որպեսզի դարձյալ առնեմ նրան։ Ոչով նրան վեր չի առնում ինձանից, այլես ինքս եմ ինձանից դնում նրան, ես իշխանություն ունեմ նրան դնելու եւ իշխանություն ունեմ նրան դարձյալ առնելու։ Այս պատվերը առա իմ հորից։ Շատություն դարձեք։ Աստված էր այո պատվիր է մեռնել եւ հարություն առնել, բայց այդ ոնց որ ասած իշխանությունը իր ձեռքն էր տրված։ Ինքը իր հոժար կամքով կարող էր դնել, գուցե շատերը ասեն, դա հեշտ է։ Մարդիկան հիմա էլ մեկը մյուսի համար կյանքա չէ դնում։ Բայց երբեք մեկը մյուսի չի կարողանում իր կյանքը դնելուց հետո իր կյանքը նորից վերակենդանացնի իրեն, կանգնեցնի, կյանքի մեջ կանգնեցնի։ Ես իշխանություն ունեմ դնելու եւ իշխանություն եմ նորից առնելու, ասում է, իշխանություն եմ նաեւ դարձյալ առնելու։ Սա խոսում է Տիրոջ ասենց մահվան վրա հաղթական իշխանության մասին։ Այդպիսի իշխանություն Աստված մենակ ունի։ Աստված ինքը կյանք է, Աստված ինքը կյանքի աղբյուրն է։ Եթե երկրի վրա մի բան կյանք ունի, դա Աստծո ողորմությունով է, Աստծուց եղած, Աստծո ձեռով է։ Եվ Աստված հավիտյանս հավիտենից է, այսինքն մահը նրա վրա իշխանություն չունի, նրա մեջ մահվան հարց չի, բացառված է, որտեղ նա ասենք հաղթական կյանքով Աստված է, զորավոր կյանքով, որի վրա մահը չի իշխանություն չունի։ Մենք էլ կյանք ունենք, օրինակ ֆիզիկական կյանք, հիմա ապրում ենք։ Բայց չենք կարող դիմանանք այն զորություններին, որ մահվան զորություն են կոչում։ Պարտվում ենք, մեռնում ենք, ֆիզիկապես, այդպես չի։ Բայց Աստված այն կյանք ունեցողն է, որը երբեք չի մեռնում։ Ասենց ասած, նրա մեջ մահ չկա, այդ կյանքը չի սպառվում, չի կտրվում։ Եվ սա ապացույց է, որ Քրիստոսը այո, հավիտենական Աստված է, ճշմարիտ Աստված է, զորավոր Աստված է։
Հավիտենական կյանքով Աստված է, փառք Տիրոջը։ Եվ սա նաև բնականաբար մեզ համար մեծ մխիթարություն է։ Ինձ հավատացողը թեև մեռնի, պիտի ապրի։ Ես նրան հարություն եմ տալու։ Ես նրան կյանք եմ տալու եւ այնպիսի կյանք, ինչպիսին ինքը ունի, այսինքն մի կյանք, որի դեմ էլ մահը չի կարող, հավիտյան ապրելու կյանք։ Եվ վերջի մի բանը խոսեմ ու կավարտեմ, Քրիստոսի հարությունը նաև ցույց է տալիս, որ աշխարհի համար անպայման կա դատաստան եւ մեռելներին ու կենդաններին դատողը Քրիստոսն է, հենց հարություն առած Քրիստոսը։ Դա խոսում է օրինակ Գործք առաքելոց 17-րդ գլուխ 30-ից 31 հատվածում։ Բայց Աստված տգիտության ժամանակները անտես անելով հիմա մարդկանց պատվիրում է ամենին ամենտեղ ապաշխարել։ Մի օր հաստատեց, որ նրանում աշխարհքը սարդարության պիտի դատե։ Այն մարդի ձեռովը, որ սահմանեց նրանով ամենին ապացույց տալ, որին մեռելներից հարություն տվեց։ Ուշադրություն դարձրեք։ Ասում է, այս օրերը ոնց որ Աստծո ողորմության, փրկության օրեր են։ Աստված այս օրերի մեջ տգիտության ժամանակները անտես է անում, ինչ արել ես, չես իմացել, մեղանչել ես, չարություն ես արել, մեղքով ես ապրել, Տերը ոնց որ ասած անտես է անում։ Մղումա է սա, քեզ հնարավորություն եմ տալիս, որ դրա համար դու չվճարես, իմ որդին վճարել է։ Մենակ ապաշխարի, զղջա, խոստովանի, ես ներելու եմ։ Բայց էս էլ ժամանակ ունի։ Բայց մի օր էլ սահմանել է, օրերը պիտի դատի, աշխարհը պիտի դատի, ասում է։ Եվ ասում է, որպես դրա ապացույց, որ իրոք այդ օրը կա եւ դատաստան կա, ասում է, իր որդուն Հիսուս Քրիստոսին ինչ արեց, որին մեռելներից հարություն տվեց։ Ամենին ապացուցեց սրանով։ Այսինքն հարություն տվեց դատավորին, որպեսզի այդ դատավորը դատի աշխարհին, որոշված օրը, որոշված ժամանակին։ Ըստ Քրիստոսի հարությունը նաև ապացույցն է սրան, որ աշխարհի մեջ աշխարհի համար դատաստան կա որոշված, եւ այդ դատաստան անողը, դատավորը Հիսուս Քրիստոսն է։ Նա, որ մեղքին հաղթեց եւ հաղթելու հնարավորություն է տվել բոլոր մեզ, նա նաև դատավոր է հենց այս պատճառով։ Նա պետք է դատի, որովհետև նա հնարավորություն տվեց նաև, որպեսզի մենք այդ դատաստանից ազատ լինենք։ Մարդը պետք է դատվի ոչ թե մենակ նրա համար, որ մեղանչել է, չարություն է արել, այլ նաև նրա համար, որ մեղանչելուց չարությունից հետո իր հնարավորություն տրվեց, բայց ինքը չօգտագործեց։ Մերժեց այդ հնարավորությունը։ Սա էլ ապացույց է Հիսուսի հարությունը, որ կա դատաստան եւ Քրիստոսն է դատողը։ Որմես Աստված թող մեզ օրհնի, որ մենք իրոք ավելի վստահ լինենք այն բոլոր օրհնությունների, խոսքերի, ասենք ասած ծրագրերի հետ կապված, որ Աստված խոսել է մեզ հետ, Քրիստոսի հարությունը գալիս է ապացուցելու սրանց ճշմարիտ եւ իրական լինելը։ Եվ Տերը օրհնի, որ մենք ժամանակին մեր քայլը կատարենք, գանք դեպի Տերը, ապաշխարենք եւ նրա հարության զորությունով, որ Քրիստոսին հարություն տվեց այդ զորությունը կյանքի մեջ կանգնեցես, մենք էլ հավիտենական կյանք ստանանք, որ էլ ոչինչից չվախենանք, ոչ մահից, ոչ մի բանից, որտեվ Քրիստոսը մեր հավիտենական Տերն է, մենք էլ նրա այդ հավիտյան կյանք ունենք։ Աղոթք անենք, փառք տանք Աստծուն եւ մեր համար էլ մտածենք։